Ամրանյութի տեղափոխման բացառիկ դեպք մաքսանենգների համար անցանկալի վերջաբանով։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները բացահայտել են հերոինի առանձնապես խոշոր խմբականակ։ Թմրանյութը հայտնաբերվել է Երևանի մաքսային պայեսներից մեկում կատարված մաքսային հսկողության արդյունքում խմորիչի անվանտակ տեղափոխված բեռի կազմում։ Հայտարարագրված էր 18,600 կիլոգրամ խմորիչ, այդ խմորիչները տեղադրված էին 5 կիլոգրամանոց աթետներով 10 կիլոգրամանոց արկղերի մեջ, 1840 արկղի միջից 33 արկղը ամբողջությամբ լցված էր հերոին տեսակի թմրանյութով։ Աթետավորման հետ միասին շուրջ 365 կիլոգրամ կշռող հերոինի շուկայական արժեքը մոտ 45 միլիոն ԱՄՆ դոլար է։ Սա 2014 թվականից հետո Հայաստանի իրավապահ մարմինների հայտնաբերած խոշորագույն դեպքն է, որն իր բնույթով աննախադեպ է ամբողջ տարածաշրջանում։ Լայնածավալ և բազմակողմանի վերլուծական աշխատանքների ու համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները խափանել են մաքսանենգների ծրագիրը։ Հերոինը Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի տարածքով չի հասնի նախատեսված վայր՝ Արևմտյան Եվրոպա։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների անցկացման փուլում իրենց ակտիվ մասնակցությունն են ունեցել նաև մեր գործընկերները, խոսքը վերաբերում է ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության աշխատակիցներին։ Անցավոր սխեման բացահայտելիս համալիր գործիքակազմ է կիրառվել։ Օգտագործվել է նաև շնագիտական կենտրոնի ներուժը, կինոլոգների արհեստավարժություն ու ծառայողական շների սուր հոտառությունը համադրվել են վերլուծական և զննման աշխատանքների հետ։ Մեր կինոլոգները իրենց ամրացված շների հետ միասին բավական կարևոր գործառույթ են իրականացնում ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարում, և այս դեպքը նույնպես բացառություն չէ։ Դեպքի արդիվ պետք հնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 267.1 և 266 հոդվածների հատկանիշներով։ Տարբեր քաղաքացիություն ունեցող 6 անձ ձերբակալվել։ Իհարկե մենք չենք սահմանափակվում այս անձանց ձերբակալումով, այս պահին օպերատիվ հետախուզական բազմակողմանի միջոցառումներ են ծավալվում մեր ազգային անվտանգության գործընկերների հետ միասին, որպեսզի կարողանանք ճշտել այն հնարավոր բոլոր անձանց շրջանակը, ովքեր որ կարող են ներգրավված լինել այս հանցագործության կատարման մեջ։ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը հորդորում է քաղաքացիներին զերծ մնալ թմրանյութի տեղափոխման հանցավոր սխեմաներ կազմելուց և զգուշացնում։ Վարչությունը շուրջօրյա պայքարում է միջազգային ապօրինի թմրաշրջանառության դեմ, միշտ մեկ քայլ առաջ լինելով իրավախախներից։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին,